Legendar երգիչ երաժիշտ Հարութ Փամբուկչյանի բացառիկ մենահամերգը հայերի ամենասիրելի Յամավա համերգային դահլիճում ապրիլի 13-ին երեկոյան ժամը 8-ին ավելի քան 50 տարի կես դար շարունակ Հարութ Փամբուկչյանը աշխարհի լավագույն բեմերում ներկայացնում է հային ու հայկականը բացմի թողեք բացառիկ այս երեկոն լավագույն տեղերը ամրագրեք հիմա 323 580-08-08 կամ 818-484-5555 Լավ հիշեք այս օրը, ապրիլի 13, երեկոյան ժամը 8, Յամավա շքեղ համերգասրահ և լեգենդար Հարութ Փամբուկչյան Հովանավորներն են, Մամայան Realty Անշարժ գույքի ձեր վստահելի գործընկեր Global Export Shipping Բեռնափոխադրումներ Միացյալ Նահանգներից Հայաստան և Հայաստանից ԱՄՆ Գերի Դաղլյան Law Group Մեքենաների պատահարների ձեր վստահելի փաստաբանը Հովանավոր Flagman Telecom